Խաղաղության հաստատման համատեքստում այսօր խոսվում է այն մասին, որ տարածքների համենդեպս օրենքադրույթի և շուշի վերադարձը պետք է տեղի ունենա ոչ թե պատերազմով, այլ բանակցությունների շրջանակում։ Դուք ինչպես եք պատկերացնում այս գործընթացը։ 1954 թվականին սեպտեմբեր մայիսի 12-ին ստորագրվել է Արցախյան առաջին պատերազմի զինադատարի պայմանագիրը։ 26 տարի բանակցություններ են ընթացել, և որի դժբախտաբար եմ ասում, գլխավոր մեխը եղել է 7 շրջանների վերադարձը։ Սա ըստ երևույթին միջազգային հանրության մոտեցումն էր։ Մենք հաճախ խոսում ենք հայոց դիվանագիտության ծախողման մասին, շուրջ 26 ամյա դիվանագիտության, կամ եթե պատերազմի սկզբից հաշվենք, մոտ 30 ամյա դիվանագիտության ծախողման մասին, բայց երբ որ ավելի գլոբալ ենք գնահատում իրավիճակը, տեսնում ենք, որ և ԵԱՀԿ Մինսկի խմբի միջնորդները և համաշխարհային հանրությունը ամբողջությամբ նախ և առաջ խնդիր են դրել որպես խաղաղության հիմք դիտարկել 7 շրջանների վերադարձը։ Եվ մենք այդ առումով բավականին, ասես ասենք, ոչ շահեկան դիրքում ենք եղել։ Եվ Արցախի կարգավիճակի խնդիրը, այսինքն Արցախահայության ինքնորոշման իրավունքի խնդիրը, դրված է եղել դրանից հետո ուղիղ հավասար նույն հարթակի վրա ցավոք չի դրվել։ Այսօր նմանատիպ իրավիճակում է հայտնվել Ադրբեջանը, որովհետև անմիջապես զինադատարից հետո արդեն ԵԱՀԿ Մինսկի միջնորդները խնդիր են դնում առնվազն լրիմի տարածքային ամբողջականության ապահովումը։ Այո, այո, և ըստ երևույթին ստացվում է, որ մենք լուրջ անելիք ունենք ապագա բանակցային գործընթացում, ես չեմ կարող ասել, դա ինչքան կտևի, 1-2-5 թե 10 տարի, ելնելով նախորդի փորձից, ըստ երևույթին կարող է եւ դա ձգձգվող գործընթաց լինել, կարող է արագ լուծվել, այստեղ շատ կարևոր է լինելու և կողմերի քաղաքական կամքի դրսևորումը և հատկապես միջնորդների ակտիվությունը, բայց ամեն դեպքում այսօր սեղանի վրա պետք է լինի և ըստ երևույթին կա լրիմի տարածքային ամբողջականության վերականգնումը և սա մեր դիվանագիտության առաջնային մեխը պետք է լինի։ Եվ վերջին հարցը, ինչպես խոսել մարդկանց հետ խաղաղության մասին այն դեպքում, երբ երկու հարևան պետությունների ղեկավարները բացահայտ ցեղասպանական էթնիկ զտումների կարգախոսներով են շարունակում խոսել, և դրան չգիտես ինչու միայն մարդու իրավունքների պաշտպանն է մեր երկրից արձագանքում, ինչպես հասնել այդ խաղաղության օրակարգի հաստատմանը մարդկանց տարական կենցաղում, երբ մենք գիտենք թշնամին ով է, այն թշնամին, որը օրորոցից սովորեցնում է Հայաստանություն, իրենք պատրաստ չեն դրան։ Նախ նշեմ, որ միայն մի բջի արձագանքում, ըստ երևույթին բոլոր նմանատիպ կամ գրեթե բոլոր նմանատիպ հայտարարություններին արձագանքում արտաքին գործերի նախարարությունը և նաև այլ կառույցներ, անհատ գործիչներ, պատգամավորներ, ամբես չի, որ միայն միտն է, և այստեղ ես կրկին պետք է խոսեմ քաղաքական կամքի մասին։ Իհարկե, ձեր մատնանշած հայտարարությունները հիմնականում ներքին լսարանի համար են այդ երկրների, բայց միևնույն ժամանակ որոշակի մեսիջներ են արտաքին լսարանին, և մենք պետք է այստեղ կարողանանք հետևություններ անել և հասկանալ, թե մենք ինչ ենք ուզում։ Մենք պետք է ըստ երևույթին ձեռք բերված պայմանավորվածությունների և հետագայում ձեռք բերվելիք պայմանավորվածությունների շրջանակներում կարողանանք հասնել տևական և լիակատար խաղաղության։ Եթե մենք նման մոտեցման չենք հանդիպում հակառակորդի մոտ, ապա բնականաբար մենք պետք է կարողանանք հասկանալ մեր անելիքը, վաղվող օրվա մեր անելիքը։ Եվ վերջո այսօր երկու հստակ մոտեցում է դրված, մի մոտեցումն այն է, որ մենք նորից տենտակին ձևով պետք է պատրաստենք պատերազմի, և երկրորդ մենք պետք է ուժեղանալով կարողանանք հասնել տևական
խաղաղության, հասնելով խաղաղության տարածաշրջանում հասնել առողջատնտեսական համագործակցության եւ փորձել ապրել խաղաղ։ Մենք հարևաններին չենք ընտրում, ոչ էլ մեր հարևաններն են մեզ ընտրել, կամ խաղաղ ուրեմն գոյության պայմաններ ենք ստեղծում, համակեցության կանոններ, կամ մշտապես գնում ենք պատերազմների։ Սա ժամանակը ցույց կտա, իհարկե այդ ագրեսիվ հրետորաբանությունը շատ նեգատիվ երևույթ է, իհարկե դա չի նպաստելու տարածաշրջանային կայունությանը, եւ կարծում եմ, որ մանրացային գործընթացում նաեւ միջնորդների ճնշման ներքո աստիճանաբար Թուրքիան եւ հատկապես Ադրբեջանը պետք է նվազեցնեն եւ ի վերջո զրոացնեն այդպիսի հրետորաբանությունը, որովհետեւ նման պայմաններում վերջնական խաղաղություն եւ համակերպության կանոններ սահմանելը շատ բարդ կլինի, եթե չասեմ անհնար։ Պարոն Թորոսյան, բայց չի երևում որևէ նշույլ, որ թշնամին հրաժարվում է այդ հրետորաբանությունից, ու այդ հրետորաբանությունը պարզապես խոսքեր չեն, նրանք փաստեր են։ Իսկ մենք այստեղ շեփորը հարում ենք կներեք երկաթուղու կառուցում եւ առողջատնտեսական կապեր։ Մենք փաստացի մեծ Թուրանը կապել ենք իրար, Ադրբեջան-Թուրքիա կապվելու են այդ դրյալ ճանապարհով։ Նման պայմաններում ո՞նց եք պատկերացնում դուք որպես քաղաքացի։ Այո, ես ասեմ, ուրեմն նախ երկաթգծի աշխատելու փաստի շփորահարումը կարծում եմ ոչ պակաս Ադրբեջանում կա եւ Թուրքիայում, եւ Ալիևը եւ Թուրքիայի արտաքին գործերի նախարարը բազմիցս են վերջի շրջանում նշել, որ ապա շրջափակումը եւ երկաթգծի եւ ընդհանրապես կոմունիկացիաների աշխատանքը փոխշահավետ է լինելու բոլորիս համար։ Մյուս կողմից պանթուրքիզմը, որը շատ վտանգավոր երևույթ է, եւ ես միշտ այդ երևույթի մասին իմ հրապարական ելույթներում մատնանշել եմ, դրան դեպքում չի դրսևորվում ուղիղ տարածքային կապով, որը շատ կարևոր է, եւ դրսևորվում է կոմունիկացիաներով, իսկ այդ կոմունիկացիաները նաեւ խոշոր հաշվով մեզ են ձեռնատուն։ Ինչու համար, որովհետև մենք վերջին 26-27 կամ 28 տարիների ընթացքում մշտապես քննադատել ենք Թուրքիային եւ Ադրբեջանին, մշտապես մատնացույց ենք արել, որ նրանք շրջափակման են ենթարկել Հայաստանը, ճիշտ է։ Եվ միշտ խոսել ենք այն մասին, որ բլոկադայի պայմաններում Հայաստանի տնտեսության զարգացումը լրջագույն խնդիրներ ունի։ Այսօր խոսվում է ապա շրջափակման մասին։ Չի կարող միաբանմանը ապաշրջափակում լինել, եթե պայմանավորվում ենք երկուստեք իրար ճանապարհներ դրամադրելու։ Այո, մենք հնարավորություն ենք տալիս, որպեսզի Ադրբեջանը Հայաստանի վրայով կապվի Նախիջևանի և բնականաբար Թուրքիայի հետ, նրանք փոխադարձաբար հնարավորություն են տալու, որպեսզի մենք կապվենք Նախիջևանի վրայով Իրանի և Ադրբեջանի վրայով Ռուսաստանի հետ։ Այսինքն ստացվում է, որ մենք կկարողանանք ուղիղ երկաթուղային կապ ունենալ և Ռուսաստանի և անմիջապես Եվրոպայի հետ։ Սա լավ է թե վատ։ Լավ է, բայց այդ փոխադարձ կապի պայմաններում թշնամին դեռևս Երևանը չակերտավոր վերադարձնելու նպատակ ունի։ Դե բնական է, մենք էլ իսկ մենք այստեղ խաղաղության հաստատման մասին ենք խոսում։ Խաղաղության հաստատման մասին ամենուրեք են խոսում, խոսում են և Թուրքիայում, և Ադրբեջանում։ Ես մատնանշեմ Չավուշօղլուի արտահայտությունը, որ այս խաղաղությունը նպաստ է բերելու նաև հայ-թուրքական հարաբերությունների բարելավմանը։ Ինչ նախապայմաններ կասեք ձեր գնահատմամբ, Թուրքիայի կողմից ինչ նախապայմաններ առաջ կքաշվեն դրա համար։ Նախապայման, որպես այդպեսին, Թուրքիան միշտ առաջ էր քաշում Արցախի 7 շրջանների վերադարձը, եթե հիշում եք 2008-2009 թվականների իրադարձությունները, երբ Հայաստանը փորձ արեց Թուրքիայի հետ հարաբերություններ կարգավորել առանց նախապայմանների, և դա ըստ երևույթին գոնե փաստացի պայմանագիրը ստորագրելու պահին հաջողվեց, դա 2009 թվականի հոկտեմբերի 10-ի Ցյուրիխյան արձանագրություններն էին, բայց հետագայում Թուրքիան իր իսկ կողմից արտաքին գործերի նախարարի կողմից ստորագրած արձանագրությունները ըստ երևույթին կարելի ասել չեղարկեց, այսինքն չմավերացվեց թուրքական պարլամենտով, որովհետև նորից առաջ քաշեցին իրենց հայտնի նախապայմանը 7 շրջանները։ Այսօր այդ նախապայմանները այլևս չկան, և կա ընդամենը մեկ բան։ Մենք իրենց ենք ճանապարհ տրամադրում, իրանք մեզ։ Հիմա եթե
մեր լայն հանրությունը ընդվզի այս համաձայնությունների դեմ եւ ասի, որ մենք ձեռք է տալիս շրջափակումը միայն նրա համար, որ մենք ստանալով հնարավորություն Ադրբեջանի տարածքով կապ հաստատել եւ Թուրքիայի եւ Ռուսաստանի հետ եւ Իրանի հետ, հա, մենք չենք ուզում մենք էլ ճանապարհ դրամադրենք, ապա այստեղ ամոթացման խնդիրը հանրային լայն քննարկում թողնելն է եւ եթե այդ տեսակետը գերակշռում, ես դրանեն ոչ մի բան չունեմ, բայց ես որպես անհատ մարդ, նաեւ որպես պատգամավոր գտնում եմ, որ տասնամյակներ շարունակ կախված լինելով միայն մեկ տարածման հնարավորությունից, ի նկատումն է Վրաստանը, մեզ մեծ ծավալով նետում ենք անորոշ կախվածության գիրկը, եւ ես ձեզ ասեմ մի հետաքրքիր փաստ, դա բազմիցս բարձրաձայնել ենք աշխարհի ցանկացած կետից մինչև վրացական նավահանգիստներ, ավելի էժան է ապրանքների տեղափոխումը, քան Վրաստանից Հայաստան։ Սա փաստ, որ ուզում եմ, որ դուք արձանագրեք, մենք բոլորս արձանագրենք։ Տվյալ դեպքում մենք ստանում ենք ալտերնատիվ, այլընտրանք նոր ուղիների, նոր նավահանգիստների, խոսքս արդեն թուրքական նավահանգիստների մասին է։ Եվ եթե կրկնում եմ, մենք պատրաստ ենք համատեղ ապրելու համակեցության կանոններ սահմանել, ապա այստեղ խոսքը կգնա արևտարատնտեսական փոխհարաբերությունների զարգացման մասին եւ ոչ երբեք պանթուրքիզմի համար նոր պայմաններ ստեղծելու մասին, որովհետեւ պանթուրքիզմը, միշտ հիշեք, դիտարկվում է տարածքներով միավորման հետ։ Վերջին նկատառումը ներկա պայմաններում, ոչ թե այս վերջին 20-ի ավել տարում Թուրքիայի համար բացառապես Արցախի հարցն էր նախապայման, թե հիմա կարող է առաջ քաշվել ցեղասպանության ու հայկական հարցի նախապայմանները առհասարակ։ Մենք 2008-ի թվականներին, որից վերստեն գնամ դրան, ըստ երևույթին պատրաստ էինք դիվանագիտական հարաբերություններ հաստատելու եւ սահմանները բացելու արևտարատնտեսական բնույթի հարաբերություններ հաստատելու դիմաց որոշակի զիջումների գնալ, բայց Թուրքիան դա էլ անտեսեց եւ հիմք ընդունեց Արցախի 7 շրջանների վերադարձը որպես նախապայման։ Այսօր խոսք չի գնում ընդհանրապես Թուրքիայի հետ ուղիղ սահմաններ բացելու մասին, այլ երբ որ խոսք գնա Թուրքիայի հետ ուղիղ սահմաններ բացելու մասին, միգուցե եւ ձեր մատնանշած նրբությունը ի հայտ գա եւ միգուցե Թուրքիան լրացուցիչ նախապայման դնի, օրինակ ինչպես 2008-ի թվականներին էր, ասի դուք մի միանշանակ մի պնդեք ցեղասպանության փաստը եւ թող մասնագիտական հանձնաժողով ստեղծվի եւ այդ հարցը մասնագիտական հանձնաժողովն կնարվի, իհարկե սա լուրջ փոխզիջում է, այսպես ասած, բայց տվյալ բանին ես չեմ գնահատում այդ վիճակը, չեմ ասում իմ կարծիքը դրան կողմ եմ դեմ եւ այլն, ես որպես նախ ասեմ ինչու չէ, որպես պատմաբան մասնագիտական, հա, նաեւ ներդրությունից ելնելով եւ որպես հայկարարացի իհարկե շատ ցավոտ կտանեմ այդ ամենը, բայց այսօր ամենևին խոսքը դրա մասին չի գնում, խոսքը գնում Հայաստան-Ադրբեջան կոմունիկացիոն ուժերի հնարավորությունների մասին եւ այս տեսանկյունից թերևս թուրքական լրացուցիչ նախապայմանների խոսել այս պահին գոնե ավելորդ է։ Շնորհակալ եմ։